Եվ անոր համար է խորքի մեջ, որ մենք հայր մերի մեջ գսենք, եգեսցե արքայություն քո, այսինքն քո արքայությունը թող կա, որ մենք արքայությունը, երգնքի արքայությունը, ուր պիտի կա, թող կա իմ վրաս, թող կա և թակավոր է իմ մտքիս, իմ սրդիս, իմ հոգիս, իմ զգացումներուս, իմ նպատակներուս, իմ հարաբերություններուս, այսինքն լամ Աստուծո մարդ, ինչպես դու գրնաս լալ Աստուծո մարդ և քո պատկանելիությունդ լա Աստուծո, երբ որ Աստված գտակավոր է քո վրաց։ Անոր և այսպիսիներու համար գսվի, որ և գհարմարի այս խոսքը, որ Աստուծո խոսքը կամ Աստուծո արքայությունը դեսանելի չի կար, որովհետև արդեն սկսած է քո ներսիտիտ, քո սկացողական աշխարհիդ մեջ, սկսավ քո գյանքիդ մեջ և սկսավ շոշափելի լալ քո գյանքիդ մեջ։ Նաև երբ որ ուրիշ տեղ գսվի, որ Աստծո արքայությունը գեր և խում չէ, այլ արտարություն, խաղաղություն և սրբություն Սուրբ Հոգիով։ Երբ որ մենք այս աշխարհի մեջ կապրինք արտարություն, սրբություն, ուրախություն, ուրեմն դա կնշանակի, որ մենք արդեն կապրինք Աստծո արքայությունը։